Բարի լույս մեր ամենալավ հեռուստադիտողին, աշխարհի ամենահավատարիմ հեռուստադիտողին, մեծ սիրով, ուրախությամբ, դրական էներգիայով լցված ես եւ իմ հրաշք գործընկեր Սուրեն Արուստամյանը ասում ենք ձեզ բարի օր։ Այո, բարի օր ու լավ տրամադրություն ենք մաղթում, թող արևոտ ապրիլները լինեն էլ հրաշալի օրերով։ Լեցուն, իսկ մենք փորձենք այս առավոտները ձեզ համար դարձնել հետաքրքիր, երաժշտական եւ ինֆորմացիոն։ Անշուշտ այս պահին հարկավոր է ռիթմիկ երաժշտություն, որպեսի արտանան բոլոր նրանք, ովքեր ասում են, չէ, դեռ մի քիչ եմ ուզում քնել, քնել չկա, արթնացեք։ Անպայման միանշանակ, եթե այսօր ձեզ համար կարևոր ու նշանակալից օր է, ապա հենց օրը սկսեք այդպեսի տրամադրությամբ, հենց առավոտից, եթե ձեր ծնունդ է, ուրեմն պարզապես ինչ-որ մի հետաքրքիր անակնկալ մտածեք։ Անշուշտ, շնորհավոր ենք բոլոր նրանց, ովքեր ծնվել են այսօր, ասեմ, որ ապրիլի 3-ը շատ հետաքրքիր օր է, ծնվել են այնպիսի մարդիկ, ինչպիսիք։ Մարլոն Բրանդոն, Ալեկ Բոլդուինը։ Օրինակ Մարլոն Բրանդոին տատս է շատ սիրում, ասում է Մարլոն Բրանդո։ Մարլոնես Բրանդոն։ Մարլոնես, Ալեկ Բոլդուին ինչ էր սիրում տատիկը։ Ես թվա պապս։ Բայց Էդի Մյուրֆին հաստատ։ Այ Էդի Մյուրֆին ես եմ շատ-շատ սիրում, ես շատ տպավորված ինձ հիշում եմ 8 տարեկանում, երբ դիտեցի Սվիտոշա ֆիլմը, որը իրականում առաջին հայացքից այսպես շատ բարի միանգամյա դիտվող ֆիլմ էր, բայց ուներ շատ հզոր ու մեծ ասելիք, ֆիլմում կային շատ առակներ, որ հենց Էդի Մյուրֆի կերպարը հուշում ու ասում է, եթե փնտրում եք այնպիսի ֆիլմ, որ պետք է դիտել երեխաների հետ ու ասելիքով լինի, ապա անշուշտ դիտեք Էդի Մյուրֆի Սվիտոշա ֆիլմը, շատ-շատ բան կասեմ։ Էդի Մյուրֆին այն դերասաններից, ով իր ֆիլմերում մի քանի դեր է խաղում միանգամից։ Այո, նրանով էլ առանձնացել, այն որ ֆիլմեր կան, օրինակ Ադնաշտի Պայեստկա Ամերիկա, հա, Պայեստկա Ամերիկա ֆիլմն է շատ հայտնի, որտեղ շատ տարբեր դերակատարումներ խաղում է հենց ինքը անձամբ Պեդին ու այսպես փոփոխված գրիմիորների սիրելի դերասանն է, կարելի ասել, հա, որը ասես ատելի դերասան, ատելի որ պետք է փոխել, պետք է փոխել իրեն։ Այնպես որ դուք եք եղեք տարբեր ձեր կյանքում, բայց միևնույն բաժամին պահպանեք ձեր եսը եւ ձեր կարեւոր հատկությունը։ Յուրաքանչյուր մարդ ունի իր ամենակարևոր հատկությունը։ Իզուր չէ Սոկրատեսը ժամանակին ասել, ճանաչիր ինքդ քեզ եւ մի դավաճանեք ձեր սկզբունքներին ու ձեր տեսակին անկախ նրանից, թե ինչպես կփոխվեք այս կյանքում։ Լավ երաժշտությունը կարծում եմ այս պահին էլ անհրաժեշտ է թարմություն մտցնելու համար, որից հետո վերադառնանք եթեր։ Գնացինք։ Դե ինչ վերադարձանք տաղավար սիրելիներս, եւ զգում եմ մեր եթերում բարություն է պակասում, Սուրեն ջան, չես կարծում։ Ես կարծում եմ երբեք չի պակասի մեր եթերից բարությունը, որովհետեւ մայիսը կա մեր եթերում բարի ու նա միշտ այդ ապահովում է այդ չափաբաժինը բարության, եւս մեկ անգամ առիթ տալով լավ մտածել, օրվա ընթացքում ինչ անել, գոնե մի բարություն անել, որը կարծում եմ հետո արդեն կշատանա։ Դե ինչ վարակվենք բարության հենց այս պահին մեր չափաբաժնի շնորհիվ, որ կոչվում է բարի մայիս, գնացինք։ Շնորհակալություն մայիսին ու իր մայիսյան տրամադրությունը բերել էր ապրիլ ամսին արդեն, այնպես որ այսօր էլի ունենք հետաքրքիր անակնկալներ, հետևեք մեր ծրագրին, իսկ մենք փորձենք այս պահին նորից երաժշտությամբ համեմել մեր եթերը։ Մինչ երաժշտությամբ համեմելը, ուզում էի նշել, որ հենց այսօր 1973 թվականին Նյու Յորքում, որը ի դեպ դուք աչքերով տեսել ես, առաջին անգամ հնչեց առաջին բջջային հեռախոսի զանգը։ Պատկերացրու՞մ ես զանգը, այդ որ հիմա այն ժամանակ հին հեռախոսները բոլորը դե գիտեք, այսպես շնուրներով էին, լարերով էին,
Իսկ ստեղ հնչեց առաջին բջջային զանգը, դե ինչ թող ձեր մոտ ու հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, ես պարագայում առաջին անգամ, լավ տեսահոլովակա։ Նյու Յորք այնպիսի քաղաք էր, որտեղ ամեն ինչը, այո, առաջին անգամը կարծում եմ հենց այնտեղ է հնչում եւ լինում։ Հետո նոր ախեն աշխարհում։ Հետո քաղաք էր, միանշանակ խորհուրդ եմ տալիս անպայման գնալ, իսկ հիմա նորից երաշխություն ու հետո շարունակենք։ Շարունակում ենք մեր ծրագիրը բարի լույս ասում եւս մեկ անգամ բոլորին վերադարձանք տաղավար եւ մենակ չենք տաղավարում ես այսօր երջանիկ եմ որտեւ երկու գեղեցկուհիների շրջապատում եմ Այո մեծ սիրով ներկасնենք հյուրին ում շատ սիրում եք ում ձայնը շատ յուրահատուկ է ֆանտաստիկ երգչուհի յուրահատուկ տվյալներով Եվա Սուջանն է այսօր մեր հյուրը բարի լույս Եվա ջան Ոնց ենք Լավ, շնորհակալություն, շնորհակալ եմ տենց գեղեցիկ ինձ ներկայացնելու համար։ Շատ ուրախ ենք, որ այս առավոտ ժամանակ եք գտել ու եկել եք մեր տաղավար, հետաքե Եվա Սուջան, առհասարակ ձեր առավոտները ինչպես են սկսում, վաղ արթնացող եք թե չէ, թե արթույտ եք, թե բու եք։ Ուրեմն, այնպես է ստացվել, որ բու եմ, նաև արթույտ եմ։ Ուսերն շավրը շուտ եմ արթնանում ու իմ բնավորության համապատասխան ես ունեմ աշխատանք, այսինքն իմ դասերը դրսի հետ օրնակ Ամերիկայի հետ ես աշխատում առավոտվա ժամերին որովհետև այնտեղ երեկո է կարծես այո դրա համար ես միշտ առավոտյան 6-ից արթուն եմ աշխատանքային դասերը ինչ դասեր են վոկալի դասեր ուղղակի online դասավանդում եք այո Իսկ դա ոնց արվում, որտեվ մի քիչ իմ համար է տարօրինակ է, բայց հետաքրքիր է։ Հա, դե շատերի համար է տարօրինակ, բայց ամեն ինչ կախված է դասատուի ականջից, այսպես ասեմ։ Դու շատ անգամ տեխնիկան կարող է ուրիշ ձեն բերի, էլի։ Հա, ուղղակի դու սովորում ես, այսինքն ես դա փորձարկել եմ տարիների ընթացքում, երբ որ աշխատել եմ online, հետո երբ որ եկել են մոտս աշակերտներս արդեն offline, տեսել եմ, որ Ամեն ինչ օքեյ է, ուրեմն այսինքն ճիշտ աշխատել, որովհետև ես անպայման մի ստուգում եմ, ձայնի հետ կատակներ չեն անում։ Այո։ Անշուշտ, ինձ թվում է պանդեմիայից եկավ առհասարակ այդ երևույթը, որ պետք է սովորենք արդեն online հարթակում, հա, ներկայանալ, իսկ ես պարագայում հիմա շատ-շատերն են, որ աշակերտներ են ապահում online։ Ոնց է, քանի աշակերտ ունեք, ոնց է արձագանքը, ինչ տարիքից են, կան մարդիկ, ովքեր ուղղակի սիրողական են ուզում երգել, թե ամեն դեպքում պրոֆեսիոնալ։ Գիտեք, ինչպես լինում են հարցեր, սիրողական դասեր ունենում եք եւ այլն, բայց ես միշտ պատասխանում եմ, որ սիրողական դաս չի լինում, եթե ես դասավանդում եմ, ես կրթում եմ, արդեն մաքսիմալը տալիս եմ։ Մաքսիմալը տալիս եմ, դա արդեն անհատական է դիմացինը, ինչպես է դա անցալում, հետո ինչ տվյալներ ունի եւ այլն, բայց չի կարող դասավանդողը միջին դասավանդի, այդպես լինում է։ Տարօրինակ հարցեր երկելուց հետ կապված նույնպես։ Եթե ուզում եք սովորել, ուրեմն զբաղվեք պրոֆեսիոնալ կերպ։ Այսպես է միայն Եվայի մոտ։ Եվա ջան, դուք հանդես եկաք շատ տարբեր խմբերում։ Այսպես ասած, որպես սոլիստ եւ ձեր հեղինակային երկերով, հիմա ինչ փուլում եք կյանքի, կա նոր խումբ թե ոչ, ուզում եք ներկայանալ թե ոչ։ Անշուշտ, ես միշտ եմ ուզում ներկայանալ, որովհետեւ դա իմ կյանքի իմաստն է, ու բացի ընտանիքից, բացի երեխայից, մենք արվեստագետներս ունենք մի հատ մեկ այլ իմաստ, որ հենց արվեստն է։ Այո։ Մենք կարծես նույնանում ենք արվեստի հետ, նոր մի քիչ առաջ էի մտածում, որ դա ոնց որ դու մեկ մարմին ես դառնում, քո մի մասն է։ Այսինքն դու հենց դու ես դա։ Դրա համար դրանով զբաղվելը ամբողջ կյանքում է եւ չկա պաուզաներ, ու եթե կան լինում են տարբեր դեպրեսիոն շրջաններ, դու ուղղակի անջատվում ես կամ դատարկվում ես, օրինակ վերջին անգամ անցյալ տարի եմ ես ունեցել մենահամերգ իմ խմբի հետ, իմ հեղինական երգերն էին, փառք Աստծո, շատ լավ անցավ, շատ լավ ֆիդբեք էր անգլերեն, արձագանք շատ լավ, այո։ Բայց դրանից հետո ես դատարկվեցի, անկեղծ ասած, ու 1 տարի ես հենց լռել եք, կուտակվել եք։ Այո, փակվել եմ ու անգամ նոր երգեր չէի կարողանում ստեղծագործել, դե ժամանակները այնքան էլ հարմար չեն, կան ծանր ժամանակներ, որ օգնում են, որ դու ստեղծագործես, բայց կան նաև այնպիսի ժամանակներ, որ փակում են, խանգարում են։ Հա, ու դրա համար ես որոշեցի լռել, իսկ հիմա կարծես գարուն է։ Ու ահա ու ես նոր երկերի վրա ուշադրություն եմ սկսել դարձնել, նոր երկեր եմ ստեղծագործում եւ նոր խումբ, այսինքն ամեն բան նոր է։ Անվանումը կա արդեն։ Այո, ես որոշել եմ անվանել Ագատ։ Ագատ։ Ո, իսկ ինչի հետ կապված, քարի քար։ Դե ես հենց այդպես մտածեցի, որ քանի որ Ագատը թանկարժեք քար է, գեղեցիկ, մտածեցի իմ խմբի անունը հենց թանկարժեք քարի անուն կրի։
Այդպես։ Իսկ խմբի ռեպերտուարը ռոքային ամբողջությամբ լինելու թե չէ։ Գիտեք ինչ է ծաղելի, որ երբ որ կապ ունի ինձ հետ, միշտ անպայման ռոք են պատկերում։ Ռոքը ինձ հետ զուգահեռ է գնում ու միտեղ միքին ինձ առաջարկ է զումանել, բայց ասեց չէ, բայց ուղղակի դու ես չեմ լսել քեզ, դու մենակ ռոք ես երգում, դու շատ լավ ես ռոք երգում, բայց այլ ոճերում չեմ լսել ու ես ունեի այլ ոճեր իմ երգացանքում, ասում եմ, պրինցիպի ես երգում եմ, ուղղակի դա իմ ներսում է ծանր երաժշտությունը, բայց այնպես չէ, որ այլ ոճերում ես չեմ երգում, այդ պատճառով այս նոր խմբիս հետ մենք կանդադառնանք մի քիչ ավելի թեթև ոճերի երաժշտության, բայց ոչ թե դատարկ ոճերին, որտեղ մենք հիմա շատ ունենք դատարկ երաժշտություն, դրա մասին չի խոսքը, կան թեթև և խորը երաժշտություններ, որելի ասելիքով են, կլեն քավերներ մեր լավ հայկական երգերից, մենք ունենք շատ լավ գործեր, որոնք մենք մեր մոտեցմամբ կմշակենք, այո։ Իսկ ի՞նչն է քեզ զայրացնում այսօր ասպարեզում հենց երաժշտական։ Ասպարեզում շատ բան է զայրացնում, բայց ես դրա մասնիկն եմ, դրա համար։ Գիտեք ինչու, որովհետև միգուցե ես էլ եմ զայրացնում իմ արվեստով ոմանց որոշակի երաժիշների ինչ-որ հարթակի, դրա համար ես վախենում եմ դրա մասին խոսել, ճաշակները այնքան տարբեր են, ասելիք շատ կա իհարկե, բայց չեմ կարծում։ Իսկ ով է քո քննադատը Եվա։ Իմ քննադատը։ Դե նախկինում ես այդպես էի մտածում քննադատներ եւ այլն, իսկ հիմա արդեն դուրս եմ եկել այդ շրջանից եւ ես կարծես թե չունեմ քննադատներ իմ մտքիս մեջ, ես ինքս իմ քննադատն եմ եւ այս պահին արդեն սկսել եմ ինքս ինձ արդեն չքննադատել։ Գիտեք ինչպես, ես ավելի շատ ուզում եմ ինձ ոգևորել այդ մարդուն, այդ անձը, որ իմ մեջ ապրում է, ես որոշել եմ իրեն ոգևորել, որտեվ այնքան շատ են քննադատները, միշտ թարս աչքով նայողները շատ-շատ են, որ դժգոհ են եւ այլն, ինչ որ բան դուր չի գալ։ Ես ինքս ինձ հետ որոշեցի բարիշել ու ես հաշտ լինել եւ անել այն ինչ ուզում եմ։ Եվ ես ինքս ինձ գովում եմ, ես ասում եմ, ապրես Եվա, ստացվեց քեզ մոտ, եւ դասերի ժամանակ եւ փորձերից հետո ես ինքս իմ մասին ասում եմ, չէ, ապրես Եվա, ստացվում է քո մոտ, ապրես, որտեվ եթե ես անդադ վատ կողմերին եմ նայում, առաջ չես գնա։ Չէ, ընդհանրապես մի քանի օր առաջ, ապրիլի 1-ն էր խաբելու օրը, հա, դու ընդհանրապես միամիտ մարդ ես, քեզ հեշտ է խաբելը։ Ու ճիշտ ասած, հա, ես շատ միամիտ եմ խաբում, շատ հեշտ եմ խաբում, հավատում եմ անկեղծ ասած, նու իհարկե այդպես չէ, որ լրիվ անջատված աշխարհից, բայց ավելի շուտ վստահում եմ այդ պատճառով, միգուցե եւ հավատամ, պետք է շատ խիստ տանջվեն, որպեսզի ես պատկերացնեմ, որ ինքը ստել է, այս իմ պարագայում այդպես։ Եվա, երբ ասում ենք Եվա Սուջյան, ամեն դեպքում Սուջյան ազգանունը մեր ասպարեզում նաև ունի հրաշալի մի արտիստ, Գոր Սուջյան անունով, ով ձեր եղբայրն է։ Հետաքրքիր է, կա կապ, չկա կապ, ինչպես է նա վերաբերվում ձեր երգարվեստին, ոգևորում է, չի ոգևորում, տարբեր են ոճերը, որովհետև Գորնել ժամանակին ռոքի մեջ էր ու բոլորս գիտենք, խումբ կար եւ այլն, եւ կարծես թե անջատվեց ու գնաց այլ ճանապարով։ Ինչպիսին են ձեր հարաբերությունները, հետաքրքիր է վստահ։ Մեր հարաբերությունները այնպես են, ինչպես որ արդեն մեծ մարդկանց մոտ են, մենք արդեն ոնց որ հասուն տարիքում ենք, ամեն մեկը իր առանձին անհատ անհատները իր ընտանիքի գործերով եւ այլն, մենք հաճախ չենք շփվում ցավոք, բայց դա հասկանալի է, որովհետև ամեն մարդ իր ընտանիքի գործերով շատ զբաղված է, եթե պլյուս անենք երաժշտական ասպարեզը եւ ստեղծագործական կյանքը, զբաղվածությունը արդեն բարթանում է մեր կյանքը։ Իհարկե հետասար տարիներին այդպես չէր, ես երբեմն դա կարոտում եմ, իսկ հիմա արդեն համակերպվել ենք մենք, որ մեր կյանքի ձևը փոխվել է, ճաշակները նույնպես ինչ որտեղ միգուցե փոխվել է, բայց դա չի նշանակում, որ ես օրինակ չեմ ընդունում կամ ինձ դուր չի գալիս ոճերը եւ այլն, որ օրինակ Գորը, ես միշտ սիրել եմ Գորին որպես արտիստի, նկատում Դորյանսի հետ, իմ համար ես ոնց որ ընդունում էի դա իմ ճաշակն է ուղղակի այն ոճում, որ հանդես էր գալի Գորը, բայց այն ոճում, որ հիմա է հանդես գալիս, չի սիչում բոլորովին, բայց ամենալավը գիտեք որն է, որ լայն մասսահականությունները շահելու շատ կարևոր
գից վերցրեց գորը, որի համար ես շատ ուրախ եմ, շատ-շատ։ Եվ ամենակարևորը ինչու ոչ որակը պահպանելով եւ իհարկե սերունդներին տանելով դեպի գրականություն, որտեղ շատ-շատերը նույնիսկ Չարենցյան տողերը սովորել են երգով։ Ճիշտ տեղում, ոնց որ ճիշտ կետում հարվածեց ու ես այնքան շատ եմ հարգում այդ արվեստագետին, որովհետև ինքը կարգին ընտրություն է կատարել եւ գորի հարցում եւ երաժիշտների եւ երաժշտության։ Նոր խումբ, նոր խումբ եւ իհարկե դասեր, այս ամենը նաեւ զբաղվածություն, ընտանիք եւ այլն եւ այլն։ Եվ ո՞նց ես պատկերացնում ես նոր խմբի հետ կապված, ինչեր են լինելու, ինչ ես անելու, որովհետեւ խումբ հավաքել է իմ ասում եմ մի գործը, ու հետո այդ խումբը գործունեություն ծավալել արդեն երկրորդ դժվար գործը։ Միանշանակ, բայց քանի որ մեր կյանքում ոչինչ հեշտ չի իրականում, ոնց բոլորս գիտենք։ Դու ես լինելու նաև խմբի պրոդյուսեր, այսինքն բոլոր հատվածը։ Չէ, պրոդյուսերը այս անգամ ես չեմ լինի, ես ունեմ շատ լավ ընկեր, որ Փարք ասո, Արմենը Թովմասյան, ինքը ասեց, որ եւ այս անգամ դու չես լինելու, ես քեզ կօգնեմ, որպեսզի դու այդ ստեղծագործական կյանքով զբաղվես ավելի շատ, բայց կորչ չունենաս մյուս բաների հետ։ Մյուս հարցերը, որ կազմակերպչական են, կարծում եմ հարիր չես պահին, դրա համար ես կզբաղվեմ միայն երաժշտական գործերով եւ իմ խումբը, խմբիս բոլոր երաժիշները հատիկ-հատիկ ընտրված մարգարիտներ են, դրա համար խմբի ագատներ, ագատներ են իրականում։ Ես այնքան եմ ուրախացել, որ այնքան հեշտ գտա իրանց։ Ես մի տարվա մեջ շատ էի пассиվացել ու մտածում էի, որ հիմա արդեն մի մասը ստեղ չեն, գնացել են այլ երկրներ եւ այլն, բայց Փարք ասո, ասո կամքով այս խմբի հետ մենք կունենանք հաջողություն։ Գիտես ինչ, Եվա ջան, մենք իրականում կարոտ ենք լավ ձայների, կարոտ ենք լավ երաժշտության, կարոտ ենք ճաշակի ու որակի, ու վստահ եմ ոչ միայն մենք, այլ նաև շատ հեռուստատեսող, որ հենց հիմա մեզ դիտում է, ասում է երբ է լինելու, երբ ենք գալու, լսենք, այնպես որ մեզ մնում է միայն քեզ հաջողություն մաղթել, որ բռնածդ ուղին այսպես շարունակես ու երբեք այլևս կանգ չառնես, թող չլինեն առիթներ, որպեսզի դու դադարեցնես գործունեությունդ, ու թող միայն լավ ու դրական բաներ լսենք քո ու խմբի վերաբերյալ ագաթի։ Շնորհակալ եմ, Տա Աստված, շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալություն, շնորհակալություն Եվային, մենք մեր հյուրին հիմա կճանապարհենք ու վերադառնանք ամփոփենք ծրագիրը։ Մեցիկ։ Շնորհակալություն մեր հյուրին ու շնորհակալություն ձեզ, սիրելի հեռուստատողներ, որ այս առավոտ էլ մեզ հետ եք։ Դա մեզ համար շատ կարևոր է, հավատացեք։ Մենք անշուշտ կսպասենք Ագաթի կատարումներին, ինչպես նաև ձեր կարծիքներին, եկեք ոգևորենք ցանկացած նոր խումբ, որ ստեղծվում է, բարդ անել քայլերը եւ լինենք նրանց կողքին։ Շնորհակալություն ձեզ, որ հետևում եք մեզ, շնորհակալություն Կլիմտ գեղեցկության տանը, իմ տեսք ապահովելու համար։ Եվ Ջուլհակյաններին, Beauty by Ջուլհակյանին, իմ գեղեցկությունը ապահովելու համար, այո, արա գեղեցիկի եսպես դեմքով ես էստեղ նստած եմ, դա շնորհիվ Ջուլհակյանների։ Այնտեղ նաև կարող եք սովորել վարսարդարման բոլոր հմտությունները եւ պրոֆեսիոնալիզմին տիրապետել։ Իսկ մենք այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, մենք ձեզ շատ սիրում ենք, մնացեք բարով։ Լավ եղեք։